Պարոդոքնյան, ինչու է մեր կացիք, ինչպես է իվանների առաջական վիճակը երեկ ապարանում տեղանիցուկ ինչատ է պիտի պիչանցկանիք երեկը ձեր իվանդանուսկ։ Այո, արդեն ցավոք երկուսը, որովհետև մեկը մահացել է և երեկոյան շտաբուղթյան մեքենաներով և ուղեկցվող բազմաթիվ այլ մեքենաներով մեր մոտ են բերվել երեք հրազենային վնասվածքով երիտասարդներ։ Հենց ընդունանում երեկից երկուսի վիճակը գնալվել է ծայրահեղ ծանր, հենց ծայրահեղ ծանր հիվանդները հրազենային վնասվածներն են գլխի և պարանոցի շրջանում, պարանոցի շրջանում վնասված հիվանդերը արդեն համարյա կարելի ասել կենսաբանական մահ ձևակերպած կարելի ասել, փորձել են հարազատների խնդրանքով տեղափոխել աստիկ, բայց դեռ ոչ մի բան չի փոխվել, կարծեմ ճանապարհ մահացել, արդեն այստեղ մենք ձևակերպել ենք իրարի մահը։ Երկրորդ հիվանդը վիրահատվել է ծայրահեղ ծանրից, որը նույնպես վնասվածք է ստացել հրազենային գլխի շրջանում, սակայն ընդհանուր վիճակը ուղղանյութի տուժվածությունը մեզ բավարար հիմք չի տալիս օպտիմիստ լինելու նաև այն հարցով, շատ ծանրի վիճակը և պրոգնոստիկ ելքը բադը կլինի, ըստ մեզ, դա աստված, որ թեկուս մեկ շանս կա թեգյույն։ Այո, սա երկրորդը, այո։ Կարծում ենք ելնելով հիմնականում հիվանդի տեսակից բարդություններից, որ ճիշտ վնասվածքի։ Համադաբար կայուն, կարելի ասել, բայց ծանր կայուն վիճակում է երրորդը, որի մոտ վնասվել է կրծքավանդակը և նույնպես կատարվել է վիրահատություն և գտնվում է ռեանիմացիոն բաժանմունքում։ Կայուն ծանր, ոնց որ ունի շանս դուրս գալու, այստեղ մենք ստաբիլ է մեր վիճակը։ Չէ, այս վնասվածները այնքան շատ լուրջ են եղել, որ տարիքը այստեղ կապ չի ունեցել և բոլորը միջին երիտասարդներ են, կարելի ասել։ Ինտենսիվ գտնվում են երկուսը բուժման մեջ, կանենք ամեն ինչ, տեսնենք լավ է լինի, բայց այն իմաստով մեկի վիճակում շատ ծանր և պրոգնոստիկ իմաստով բավականին վատ է։